Հոկտեմբեր 20-ին ինկայացած ԿՊ համագումարում անդրադառնալով այն խոստմանը, որ 1-2 տարում բյուջեի եկամուտները 35-40%-ով կավելացնեն, Նիկոլ Փաշինյանը բառացի հայտարարեց. Մենք խոստացել ենք, որ պետական բյուջեի եկամուտները 1-2 տարվա ընթացքում կմեծացնենք ու կդարձնենք 35-40%. Այդ խոստումն ի կատար տարեացվել ամենաթարմ տվյալներով, մենք 2022 թվականի արդյունքներով 2018 թվականի նկատմամբ պետական բյուջեի եկամտային մասն ավելացրել ենք շուրջ 578 միլիարդ դրամով, որը շուրջ 43% է։ Այս հայտարարությունից ընդամենը 4 օր հետո Նիկոլ Փաշինյանը 578 միլիարդ դրամը դարձրեց 662 միլիարդ, իսկ 43%-ը 52.6%։ 2022 թվականի արդյունքներով մենք սպասում ենք, որ բյուջեի հարկային եկամուտները 662 միլիարդ դրամով կամ 1.6 միլիարդ դոլարով կգերազանցեն 2018 թվականի ցուցանիշը։ Սա 52.6%-ով կգերազանցի 2018 թվականի նույն ցուցանիշը, այսինքն մենք մեր գործունեության ընթացքում արդեն 2022 թվականին 52% բյուջեի եկամտային մասն ավելացրել ենք 2018-ի համեմատ։ Նոյեմբերի 2-ին կամ նախորդ ասացից ընդամենը 4 օր հետո 2023 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումների շրջանակում ելույթ ունենալով ազգային ժողովի հանձնաժողովի նիստում հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ 4 օրվա տարբերությամբ Նիկոլ Փաշինյանը բյուջեի եկամուտներն ավելացրեց ևս 84 միլիարդ դրամով, բայց դրանով էլ չբավարարվեց և անցավ ապառիկով աճերին։ Հաջորդ տարվա բյուջեի նախագիծը նոր քննարկվում է, այնտեղ պետք է կատարվի, իսկ Նիկոլ Փաշինյանն արդեն պլանավորված եկամուտների վրա աճերն է հաշվում, ու այնպես է ներկայացնում, կարծես արդեն այն կատարված փաստ է։ 2023 թվականին հարկային եկամուտները պլանավորված են 2 տրիլիոն 203.7 միլիարդ դրամ, որը 2018 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտներից ավելի է 946 միլիարդ դրամով կամ 75.1%-ով։ Այսինքն արձանագրենք, որ հեղափոխությունից 4 տարի հետո մենք մեր բյուջեի եկամուտներն ավելացնելու ենք 75%-ով, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Ինչ 4 տարվա մասին է խոսքը։ 2018-ից 2023 թվականին ամենևին էլ 4 տարի չէ, բարդ մաթեմատիկա չէ հաշվելու համար։ Եվ հետո որտեղից այդ վստահությունը, որ այդպես էլ լինելու է, եւ բյուջեի հաջորդ տարվա եկամուտներն անպայման կատարվելու են, որ այժմվանից աճերից են խոսում։ 2020 թվականի թերակատարումներն ու բյուջեի եկամուտների վերաբերյալ օրու մեջ կատարվող փոփոխությունները հավանաբար մոռացվել են։ Արկա անորոշությունների պայմաններում, երբ հաջորդ տարվա բյուջեի նախագիծը նույնիսկ չի ընդունվել, լուրջ չէ նման հայտարարություններ անելը, բայց դա արդեն կարևոր չէ։ Կարևորը այսօր մարդիկ լսեցին, որ Նիկոլ Փաշինյանը կատարել ու գերակատարել է իր խոստումը։ Այդպես կլինի, թե չէ, վաղը քչերը կհիշեն։ Բյուջեի մասին խոսելիս Նիկոլ Փաշինյանը մոռացավ ասել, որ եկամուտների աճի մեջ մեծ բաղադրիչ ունի երեկվա ու այսօրվա բարձր գնաճը, ու եթե հանում ենք գնաճի ազդեցությունը, տակը շատ քիչ բան է մնում։ Բյուջեի եկամուտների աճը, այն էլ այնպիսի աճը, ինչպիսին ասում է Նիկոլ Փաշինյանը, պետք է բերեր երկրում սոցիալական իրավիճակի բարելավման, մարդկանց եկամուտների ավելացման ու ապրելու պայմանների լավացման, այնինչ հակառակն է եղել։ Աղքատությունը երկրում մի բան էլ խորացել է։ Բնակչության կեսի եկամուտները 2020 թվականի տվյալներով ցածր է աղքատության միջին գծից, ու դրանում դեռ չկա անցած և այս տարվա բարձր գնաճի ազդեցությունը։ Հաշված օրեր հետո կհրապարակվեն 2021 թվականի աղքատության վերաբերյալ տվյալները, ու կհամոզվենք, թե սոցիալական իրավիճակը մեր երկրում ինչքանով է վատացել, աղքատությունն էլ խորացել, չնայած առանց այդ տվյալների էլ ամեն ինչ ակնհայտ է։ Բյուջեի միլիարդավոր դրամների աճերից են խոսում, այնինչ 4-ից 5 տարում ընդամենը մի քանի հազար դրամի թոշակ ու նպաստ են ավելացրել, երբ նույն ժամանակահատվածում գնաճի ազդեցությունը մի քանի անգամ ավելին է եղել։ Հպարտանում են, որ կառավարությունը ոչ միայն հավաքել է հարկերը, այլև այն վերադարձրել է քաղաքացիներին։ 2018 թվականին կառավարությունը քաղաքացիներին վերադարձրել է 4.7 միլիարդ դրամ եկամտային հարկ, 2021 թվականին 32.7 միլիարդ դրամ, աճը կազմել է 595%, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Խոսքը հիպոտեկով բնակարանների գնման ժամանակ եկամտային հարկի վերադարձի գումարների մասին է, չնայած այստեղ այլ բաղադրիչ էլ կա, բայց հիմնականը հիպոտեկին է վերաբերվում։ Առաջին հայացքից, երբ պարզապես համեմատում ենք թվերը, ինչպես անում է Նիկոլ Փաշինյանը, իսկապես լուրջ առաջընթաց է գրանցվել, բայց թե ինչ կա թաքնված այդ թվերի տակ, խուսափում են ասել։ Բյուջեից հսկայական գումար են տվել, որպեսզի հասարակության ունևոր խավը բնակարան գնի, դրանց մեջ քիչ չեն նաև պատգամավորներն ու կառավարության անդամները, այլ բարձրաստիճան պաշտոնյաները։
Այսինքն իրենք իրենց փող են տալիս ու բնակարանի տեր դառնում։ Այնինչ այս ծրագիրն ի սկզբանե սոցիալական ծրագիր էր, դրա համար էլ նախկինում վերադարձված եկամտային հարկի գումարները մեծ չէին, ու ճիշտը դա էր, եւ ոչ թե այն, ինչ արեցին դրանից հետո։ Արդեն այս տարի բյուջեն ստիպված կլինի չգիտես ում եւ ինչի համար վերադարձնել գրեթե 100 միլիոն դոլար, հետագայում ավելի շատ ու այդպես տասնյակ տարիներ։ Այս ծրագրի իրականացմամբ մի շարք ոլորտներում լուրջ ռիսկեր են ստեղծել, որոնք կարող են կործանարար հետևանքներ ունենալ։ Բայց դա այլ թեմա է, որին առաջիկայում կանդրադառնանք։ Այսօր Հայաստանի Հանրապետության տնտեսությունն ըստեյության բում է ապրում, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Թե ինչի հաշվին է այդ բումը, լավ գիտենք, բայց խոսքը դրա մասին չէ։ Առաջին անգամ չէ, որ Նիկոլ Փաշինյանը տնտեսության բումերի, բարձր աճերի ու հեղափոխական զարգացումների մասին է խոսում։ Տեսանք, թե ի վերջո ինչով ավարտվեց այդ ամենը։ Այդ հայտարարություններից հետո մեր տնտեսության մեջ ոչ միայն բումեր ու հեղափոխական զարգացումներ չեղան, այլև հայտնվեցինք ճգնաժամի մեջ։ Պետք է վախենալ, որ հերթական բումերի մասին խոսելուց հետո կրկին կարող ենք հայտնվել նույն վիճակում։ Նման վտանգի առջև իրականում այսօր կանգնած է մեր տնտեսությունը։ Եվ վերջում կառավարության ձեռքբերումներից խոսելուց լավ կլիներ, որ Նիկոլ Փաշինյանը նաև ասեր, թե ինչպիսի ռեկորդային տեմպերով է ավելացրել պետական պարտքը՝ 4 տարում շուրջ 3.3 միլիարդ դոլարով։ Նման կարճ ժամանակահատվածում նախկինում երբևէ պարտքի այսպիսի աճ չեն ունեցել։ Շարունակվել է արտագաղթը։ Միայն անցած տարի երկրից գնաց ու չվերադարձավ ավելի քան 73,000 մարդ։ Այս տարի էլ միտումը բացասական է՝ 8 ամսով գնացել ու չի եկել շուրջ 42,000 հայաստանի քաղաքացի, չնայած որ ռուս-ուկրաինական հակամարտության հետևանքով դրսում գտնվող մեր շատ հայրենակիցներ թեկուզ ժամանակավոր վերադարձել են Հայաստան։ Ի վերջո այս 4-5 տարիներին ունեցել ենք մարդկային ու տարածքային հսկայական կորուստներ, որոնք ևս Նիկոլ Փաշինյանի ու իր կառավարության ուսերին են։